Երեխեք, այսօր մեր տունը հյուր ա գալու։ Ո՞վ։ Իմ двоюродный Ռոմիկ քեռին Սարատովից։ Յախք։ Էն որ սաղից թքոտ պաչում էր էդի։ Մեզ հյուր ա գալիս։ Հա, Ռոմիկ քեռին Սարատովից։ Էն Ռոմիկ քեռին, որ մեր հարսանիքի ժամանակ էնքան էր խմել, որ հետ տալով գրեց «Շնորհավորում եմ նորա պսակներին»։ Էն Ռոմիկ քեռին, որ մանկապարտեզից մի տոննա պեչենի էր գողացել։ Նենց չի, որ աչքիս լույսն ա, մի օր ա մնալու, հաջորդ օրը գնալու ա գյուղ։ Չէիր կարող նենց անել, որ չգար։ Մաման զանգեց, խնդրեց։ Աչքիս մեր հետ չի խնդրել, հրամայել ա, որ գա մնա։ Վայ, բարև, Ռոմիկ քեռի։ Բարև, ցավդ տանեմ, պեչենի ուտես։ Հենա, եկել ա։ Զգույշ եղեք, մեզ չտենա։ Էս ո՞նց եք մեծացել։ Դու եկեք մի հատ պաչեմ։ Եկեք, ասում եմ։ Մեռնեմ, ջանիդ, էս ինչ տղա դարը։ Նստի, նստի, ցավդ տանեմ, նստի։